Տարեկան հայտարարագիր են լրացնում մոտ 21,000 պաշտոնատար անձինք և նրանց ընտանիքի անդամներ։ Այս տարի հայտարարագիր չի ներկայացրել միայն մեկ պաշտոնյա։ Սա աննախադեպ ցուցանիշ է, ընդգծում է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահի պաշտոնակատարը։ Մյուս տարիներին ունեցել ենք օրինակ 30%, 40%։ Բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարագրերի ներկայացման ամենաբարձր կարգապահությունը կառավարությունում է, հաջորդում են ազգային ժողովն ու տեղական ինքնակառավարման մարմինները։ Համայնքներում հիմնականում ավելի շատ են խնդիրները, բայց դա կարող է նաև պատճառ լինի իրազեկվածության պակասի, ինչը եւ մենք փորձում ենք մյուս կողմից բարձրացնել ու դրա միջոցով արդյունավետությունը եւս բարձրացնել։ Այս տարի պաշտոնատար անձինք հայտարարագրել են մոտ 240 նվեր, հիմնականում ասիական մշակույթին վերաբերող։ Նույնիսկ եղել են գրություններ, որ մենք ասել ենք դուք միջոցառում եք անցկացրել, մենք տեսել ենք, որ անցկացրել եք, բայց նվերներ չեք հայտարարագրել, դրանից հետո նվերների քանակը 40-ով 50-ով ավելացել է։ Կոռուպցիայի կանխարգելման ուղղությամբ մեծ աշխատանք և ծրագրեր են իրականացվել, արդյունքներն առաջիկայում տեսանելի կլինեն։ Հանձնաժողովի հիմնական նպատակը հանրային պաշտոն զբաղեցնող անձանց վարքագծի և մտածելակերպի փոփոխությունն է։ Պատժողական քաղաքականության միջոցով նաև փորձում են կանխարգելել կոռուպցիան, հայտարարագրերի վերլուծության, բարեվարկության համակարգի անհամատեղելիության պահանջներ, շահերի բախում, վարքագծի կանոններ, թե ինչպես են արտահայտվում, հանրության հետ շփվում հանրային պաշտոն զբաղեցնող անձինք։ Մարիամ Գալստյանի խոսքով քննարկվում է հանձնաժողովին լրացուցիչ գործիքակազմ և կոռուպցիոն ռիսկերի գնահատման իրավասություն տալու վերաբերյալ նախագիծ, որն արդեն ազգային ժողովում է։ Արդեն կկարողանանք ինստիտուցիոնալ տեսանկյունից հասկանալ որտեղ են կոռուպցիոն ռիսկերը ու արդեն հենց այդ մակարդակում կանխարգելել։ Կոռուպցիայի դեմ պայքարում առաջընթաց է տեսնում արդարադատության նախարարը։ Տեսնում եմ որոշակի պրոգրես։ Իհարկե այդ պրոգրեսը խոշոր քայլերով չի լինում եւ յուրաքանչյուր պրոգրես պահանջում է ժամանակ։ Բայց ամենակարևորն այն կամքն ու հանձնառությունն է, որը մենք ունենք։ Կարողությունների զարգացում, ավելի թափանցիկ պետական և կուսակցությունների ֆինանսավորման համակարգեր, ազդարարման համակարգի բարելավում նախարարության հաջորդ տարվա անելիքներից են։ Հաջորդ տարվանից մենք ունենալու ենք արդարադատության ոլորտին առնչվող մեծ ռազմավարական փաստաթուղթ, որտեղ միարժեքորեն կոռուպցիայի դեմ պայքարը ընդգրկված է լինելու առանձին ռազմավարական ծրագրի շրջանակներում։ Հաջորդ տարի փորձելու են կատարելագործել նաև իրական շահառուների և կոռուպցիոն ռիսկերի գնահատման համակարգը։ Բրյուն Մկրտչյան, Մհեր Կիրակոսյան, լուրեր։